hiç sen var. Չհասկացած ես։ Նվարդը եկել էր Թորան եւ աղջկա է դա։ Հա։ Երբ էր եկել։ Այն նույն օրը, որ դու եկել էիր քեզանից հետո։ Չհասկացա։ Ինձ ասեք ինչ էին եկել։ Իրերից մնացել էին այստեղ, եկել էին որ տանեին։ Ես ասացի, որ փնտրել եք, բան չասացին։ Արագ-արագ հավաքվեցին ու գնացին։ Ես ոչ մի բան չեմ ասում։ Դրանից հետո էլ այդ դեպքը որ եղավ։ Ի՞նչ դեր։ Ինչ ա եղել, ասեք։ Հա, ասում եմ, չեք լսում։ Բարև վերջապես ասեք ինչ ա եղել։ Երեխեն նվարդի ձեռքից ընկավ հենց այստեղ։ Վայ, որ հիշում եմ, աչքիս առաջը խեղճ երեխա, ախր այնքան իրար խառնված էին, մեղք էր նվարդը, վախեցած, մինչև հիմա ուշքի չի եկել։ Բայց դե երեխեն, ափսոս։ Ինչ ա նշանակում ափսոս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տնօրենի մոտ կարամ մտնեմ։ Դուք պայմանավորված եք։ Այո։ Ձեր անունը կասեք։ Դավիթ։ Ինքը ձեզ անունով կճանաչի։ Ինքն է նշանակել հանդիպումը։ Կներեք, բայց ես պետք է շտամ։ Հիմա ինքը ներսում չի։ Գնամ։ Չէ, կարող եք սպասել։ Մի խնդրում եմ, արագ ճշտեք, որովհետև շատ ժամանակ չունեմ։ Լավ։ Ձեզ հիմա ցեր սպասում են։ Դավիթ։ Դա։ Եկեք ներսում սպասեք, հիմա ինքը կգա, դա։ Տեքի ջան, խնդրում խոսացեք ու ասեք ինչ ա եղել։ Հիվանդանոցում է երեխան, շատ ծանր վիճակում։ Ոնց։ Հա, գլխի վրա է անկել։ Չէ, դուք հաստատ կատակ եք անում, ասեք որ կատակ եք անում, ուղիղ մենք գնանք։ Չէ, տղա ջան, ի՞նչ կատակ։ Երեխան։ Ես հաստատ գիտեմ, որ դες բան չի կարող։ Ֆրանսիա ինձ ասաց, որ հիվանդանոցում էր պարկած։ Սխալ բան արեցի։ Ես ինձ շատ սխալ պահեցի ու շատ վատ։ Արմանը այժմ ինչ էր ես վերաբերմունքին։ Ամեն ինչ արեց ինձ համար, իսկ ես ոնց կարող էր մտքովս անցնել, որ հատուկ կվնասի Արտակին։ Հիմա արդեն հանգիստ եմ ու Արտակի համար, իսկ Արմանը հետս չի խոսում, չի էլ պատասխանում զանգերիս, իսկ ես արդեն կարոտում եմ նրան։ Հա, կարոտում եմ։ Վերջապես պետք է ինքս ինձ խոստովանեմ, որ այդպես է, թե չէ։ Զանգեմ ինչ ասեմ, չգիտեմ։ Անընդհատ Արմանի մասին եմ մտածում, կարոտում եմ, նեղվում եմ նրա բացակայությունից, բայց չեմ կարողանում զանգել, որովհետև չգիտեմ ինչ ասեմ, իսկ ինքը չի զանգում, որովհետև… Չգիտեմ ինչի, բայց չի զանգում, նշանակում է պետք է աշխատեմ։ Գնանք։ Ավատս չի գալ։ Լավ, բարի գնանք, հիվանդանոց տեսնենք ինչ ա եղել։ Խաղճ երեխա։ Վարդան։ Հա։ Պաստորեն, Իրան ողջ է, հա։ Ես ես տարօրինակ պատմությունից ոչինչ չեմ հասկանում։ Գնում ենք հիվանդանոց։ Հա։ Բարի գնանք։ Գնանք։ Լավ, դե գնացինք։ Արի։
Հա։ Սպասում եմ։ Դե լավ ապեմ, որ այդ գործարքը եղավ, էլ վերջ, մեզ հասնող չի լինի։ Ահա։ Դենց անհապես որ խոսաս, հենա ոչ մի բան չի լինի, էլ է։ Ապեր կնի էլ չզանգես, դուրս կգամ կզանգեմ, էլի։ Հարկին կխոսաս։ Դա, իրանք ավելի խոշոր ընկերություն են, ավելի մեծ փողերի հետ գործ ունեն, եթե մենք միացնենք մեր ընկերությունները։ Հասկացա։ Լավ, լավ։ Եթե չես հիշում, հիշացնեմ, իրանք են մեզ առաջարկել, որ միասին աշխատենք։ Այդ ինչ կապ ունի։ Ուրեմն մենք էլ ենք իրանց պետք, չէ՞։ Ճիշտ է։ Ու ինքը դեռ չի եկել, ես սպասում եմ տնօրենին, ու արդեն կես ժամը չկա։ Ոչինչ։ Ոչինչ։ Արի դու սպասի, եթե 5 րոպեից չեկավ, ես դուրս եմ գալի։ Կարիք չկա գնալ, ես արդեն եկել եմ։ Հաստատ գիտեմ, որ նա գնաց, ամեն ինչ վերջացավ։ Գուցե ես իրոք անտարբեր էի դարձել, գուցե ավելի քիչ էի սիրում նրան։ Այդ դեպքում ինչի եմ իմ այսքան շատ զգում նրա կարիքը։ Ինչի են նման իմ կյանքը, եթե սկսեմ գրել իմ կյանքի մասին, հետաքրքիր կլինի, նման բան երբեք մտքովս չէր անցել։ Հետ պապ։ Ոնց ես։ Լավ եմ։ Ոչ մի բան աղջիկս, ոչ մի բան։ Ինչ լավ է, որ ես քեզ գտա։ Շատ ծանր երեխան։ Իսկ դու տեսար երեխան։ Չէ։ Չթողեցին վերա կենդանացման բաժնումը։ Այդքան ոտը։ Հա, շատ։ Բժիշկը ասաց, որ հույս չունի, որովհետև ինչ կարողացել արել են։ Ու սպասում են։ Այ քեզ բան։ Նարեկ անենց էի կապվի այդ երեխու հետ։ Իսկ Հիրան, Հիրայի մասին բան իմացար։ Վարդան, ասում են դժվար ապրի։ Նարեկ ես էլ եմ մեղավոր։ Դու։ Հա, ես։ Վերջացրու, հա, Վարդան։ Նարեկ, եթե ես չսկսեի հետ տվել։ Վարդան, դու փորձում ես ճշտել, ով անլայն նամակներ ուղարկում։ Դու ինչ մեղավոր ես։ Դու ոչ մի բանում մեղավոր չես։ Ես հիմա մտածում եմ, որ այդ Հիրան չէ։ Իսկ եթե Հիրան ողջ է։ Չէ, Նարեկ, չէ։
Որտան հասկանում եմ, ախ այդ կատարվածը քեզ ցնցելա, բայց հիմա առածի որ ամեն վախեցնում են։ Իսկ եթե Երան ողջա, նույն պատճառն է նման բան անելու, չէ՞։ Չէ, Նարեկ, ասեցի չէ։ Լավ, հետո կխոսենք, հետո։ Այն էլ բժիշկ է Նարեկ, որպես մի ինչ ասեմ։ Բժիշկուի, երեխային ապա բերել հիվանդանոց։ Տատիկը։ Մենակ, հա՞։ Մենակ էր, այո։ Իսկ հիմա ինքը էստեղ է։ Էստեղ է։